개껌. 니카노르 체레코비나 시레카린 벨라 멜토. 맥 ժամի համար 10000 դրամ. Դուք լիկա ի՞նչն եք։ Ես լիկայ հաճախորդն եմ։ Այ հիմա կարաս ի՞նչն ես ծաղկե պսակի հետևից։ Դիկին տամարա։ Ո՞նց ես։ Նորա ջան, ուշեղ լավ ճան։ Նորա ջան, եթե ձեզ վատ եք զգում, դա դեռ չի նշանակում, որ պիտի փաթաթվեք ուրիշի տղամարդու վզին։ Full House, այսօր, ժամը 21-ին, Armenia TV-ի եթերում։